Հրատվական ռադիոն եք դուք լսում կամ դիտում, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մեր եթերում Թարմ ուղեղով հաղորդումն է։ Եթե մեզ լսում եք 106 եւ 5 հաճախականությամբ, ապա Երևանում, իսկ եթե Արցախում եք լսում, ապա 101 եւ 5 հաճախականությամբ, այսօր առաջին խոսափողի մոտ է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը, երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանը կաշխատի։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Շնորհակալ եմ, որ մեզ տաղավարում եք։ Շնորհակալություն հավերի համար։ Որքան էլ աշխարհում բավականին լարված իրավիճակ է, ամեն դեպքում մենք մեզնից սկսենք, մեր մոտ էլ բարվոք իրավիճակ չէ այս պահին։ Այս ճգնաժամին զուգահեռ մեր գլխավոր շտաբի պետն է պաշտոնից ազատվում, որքան է նորմալ, երբ աշխարհը նման վերաձևա փոխման փուլում է, մենք մեր պաշտպանական համակարգը այս ձևենք առաջտանում, այսինքն չենք փորձում հստակ այս ազդակներին համընթաց քայլել։ Երևի մեր համար աշխարհը ավելի շատ փոխվել է այնուհետև, երբ որ կորցրել ենք ազգային միասնականությունը, գիտակցելով, որ անվտանգության ամենակարևոր գրավականը հենց դա է։ Այնպես որ մեր համար աշխարհը սկսվել է փոխվել, բայց մենք դեռ չենք գիտակցել, եւ ես հուսով եմ, որ առնվազն լավ նոյեմբերի 9-ով ավելի մեծ գիտակցություն ենք անցել, որ այլևս այլ աշխարհում ենք ապրում, որտեղ արժեքների խնդիրը, չգիտեմ, միջև այդ մեզ, որ ասում էին այս համակարգերը եւ այլ համակարգերը գոյություն չունեն, իսկ միջազգային հարաբերություններում մարդիկ միայն առաջնորդվում են պարզ իրենց ֆինանսական շահերից ելնելով, հա, փողը կլներ կամ նավթը կլիներ, կապ չունի, ժողովրդավարություն գոյություն ունի, այդ երկրում արժեքներ գոյություն ունեն, ինչ հավատք ես, եւ այդ ամեն ինչը դրվել է մի կողմ, եւ մենք այդ օրվանից պետք է գիտակցենք, այնպես որ այսօր ադրությամբ ինչ է կատարվում աշխարհում, ես ինչ-որ չափով ավելի շատ զրո ապրումակցման զգացողության մեջ եմ, եւ իմ միակ մտահոգությունս ոնց վերականգնենք հայի կողքի հայի հանդեպ էմպաթիայի եւ ապրոկտուզման աստիճանը։ Նա, եթե դուք ինձ հարցնում եք, ոնց կարար պետությունը, որի գտնվում է անվտանգության այս տեսակի մարտահրավերներում, ում որ պատերազմը 94-ից ի վեր չի ավարտվել, իսկ վերջին ռազմական գործողությունները մեկ կարելա պարտություն, ապա ցավով պետք է նշեմ, բայց դա միակ հնարավորը կատված է պետության մեջ կամ այն պետության մեջ, որտեղ պետական ինստիտուտները գոյություն չունենալու հավասար են։ Դե այլ պարագայում անհնարին է չունենալ գլխավոր շտաբի պետ կամ գլխավոր շտաբի պետին փոխել այն օրը, երբ որ Իրանից վերադաս, այդպես ասենք, հա, երկու գլխավոր պաշտոնյաները չեն գտնվում երկրում, եւ մենք այն մարդուն, ով որ առնվազն ինչ որ ոլորտի պատասխանատուն պետք է լիներ, եթե որևէ մի բան տեղի ունենար, հեռացնում ենք։ Մեկ օր, երկու օր բացակայելու եք, կգայիք, կվերադառնայիք, նույն օրը կհանեիք, երբ որ կունենայիք ում նշանակեիք, այդ օրը կնշանակեիք նույն օրը, եւ ամեն ինչ կշարունակվեր։ Այն ոչ թե այս ձգված իրավիճակներում գալիս է մի խնդիր, որտեղ այնպիսի արմատական փոփոխություններ են անում, որոնք նույնիսկ խաղաղության ժամանակ շատ-շատ երկրներ իրենց թույլ չէին տա այդքան արագությամբ այդ ամենը անել։ Պարոն Պողոսյան, կարող ենք ասել, որ մեր երկրում նման գործընթացների ղեկը հանձնվել է արդեն ռուսական կողմին ինչ որ չափով, այսինքն երբ որ երկրի երկու կարևորագույն դեմք երկրում չեն եւ նման պաշտոնա թողություն է լինում, արդյոք դա իսկապես մեր երկրի ղեկավարներն են որոշում, կամ պետք է որոշենք, որ բոլոր պաշտոնները մեկ մարդ է ունեն, եւ դրա համար իր համար տարբերություն չի, ինքը այդ օրը հանեց այդ մարդուն դատարկ այդ տեղը, թե ոչ մեկը ասենց թե նից որոնդե մարդը լիներ ինքն էր ղեկավարելու, հա, ասենց ասած էլ ոչ մեկին բան չի անում, այնպես որ այդ պարագայում պետք է ասենք, հա, չով ասած ունենք մարդ, որը այս պաշտոնը կապ չունի, այնտեղ աթոռնի նստողը կա թե չկա, մեկ այ մյուսը կատարում է, կամ այլ խնդրի վրա վերցած մենք պետք է դիտենք, որ մենք չունենք այլևս պետական մոտեցում, այս տարոսա տարածքը, որտեղի անվտանգությունը ապահովվում է այլ երկրի հետ ինչ որ պայմանավորությունների շրջանակներում, իսկ մենք էլ պարզապես հանգիստ լինելով, որ դե հիմա երևի մեզ ոչ մի բան չի սպառնում, չգիտեմ, զանգել ասել են, օրինակ ասենք, ով է Ալևնա, զգուշացել, որ դե լավ, այս քանի օրը ոչ մի բան չեմ անի, թե Թուրքիան ասել, թե բանը Ռուսաստանը, որ այդ օրը օրերին մտնում է պատերազմական գործողությունների մեջ Ուկրաինայի հետ,
Զանգի ասել է, կապ չունի, եթե պատերազմ ունեմ, բայց արխային, հա, եստեղ տիրություն եմ անելու, ինչ ուզում ես արա։ Ինչա հետաքրքիր է, ասենք, այդ վստահությունը որ կողմից է եկել, որ կարելի էր այդտենց հանգիստ այդ խնդիրները, բայց սա մեկ օրինակը չի, ասենք, սա որնից չի, որ մենակ էս մի դեպքն է, ցանկացած պարագայում այդ բան անելով, ինչքան ենք մենք պատրաստվել։ Նայեք, տեսեք, ասենք, երկու շաբաթ առաջ արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգները բոլոր իրենց քաղաքացիներին դիմում էին, որ դուրս եկեք, մի գնացեք, մի գնացեք։ Նայած հետո եվրոպական շատ երկրներ, շատ երկրներ, շատ։ Մենք ոչ մի անգամ մեր հայրենակիցներին, համայնքին և համաքաղաքացիներին, միգուցե և համայնքին, պարզապես մեր հարազատներին ոչ միայն կոչով չենք դիմել, որ միջով, բայց ոնց հասկանում եմ, նույնիսկ գործընթացներ էլ չի եղել ներքին, հա, միգուցե ասենք, լավ, եկեք մենք ինչ կոչ անենք, ով ամեր, ոնց, նենց էլ սուբյեկտ չենք այլևս, նոյեմբերին ինձ հետո օբյեկտ ենք, ոնց բան ենք, բայց եկեք կոնը ներքին ձևով ինչ-որ բան անենք, չէ՞ որ այն երկիրն ենք, որը նմանատիպ իրավիճակ ունեցել է Սիրիայում, շատ նույն վիճակ ունեցել է Իրաքում, Լիբանանի հետ կապված նույն խնդիրների մոտեցման շրջանակներում եմ, էլ չասեմ, որ օրինակ այսօր էլ Սումգայիթի ջարդերի, հա, տարելիսն ենք նշում 27-ին և 28-ին, մա այն անենք, որը ընդամենը 30 տարի առաջ տեսել ենք, թե ինչա նշանակում հայ լինել այդ երկրում և հարվածի տակ լինել։ Մա ասենք, եթե Ուկրաինայում համայքում, այն էլ բոլորս լավ գիտենք, հա, որ հայերը այնտեղ սփռված են, ներս չի, որ մի կետում են, և Դոնբասում կան, և վտանգը ամեն դեպքում կա, արեմտյան Ուկրաինայում կան, Կիևում կան, Ղրիմում կան, չնշանակում է, պատկացեք իրավիճակ, ինչ-որ մի տեղի համար պայքար ժամանակ 3 տարբեր կողմերի հայերը իրար վրա կրակին, մեր խնդիրը չի, բայց ինչի համար լինի, ինչ ենք առաջարկել, ինչ մեխանիզմներ ենք դրել, այնպես է, որ սրա մասին ասվել է նույն մոտեցման ժամանակ և Սիրիայի գործընթացներից առաջ, և դրանից հետո, Ղրիմից առաջ, Դոնբասում եղած, որ 2014 թվականից հետո էլ այս մասին խոսած է, որ մենք էսենց խնդիրներ ունենք այդ երկրի հետ կապված, բայց որով է գործողություններ չինում, դրա համար ասում են, չենք մենակ գենշտաբովեստ, ԱԳՆ-ի աշխատանքը վեցել, կամ չգիտեմ, մնացած երկրները, մենք մոտ ունենք, միայն պատերազմը սկսվելուց երկու, միջև նույնիսկ պատերազմը, վերցնենք Եվրոնեստի ընթացքում, հա, ժամանակ, մեր ճշնամի Ադրբեջանի ներկայացուցիչը քվեարկում է Ռուսաստանի դեմ, մենք լրատվական դաշտում չենք անում, լավ, այս պատերազմը, մեր պատերազմները մեզ չսովորացրեցին, ուրիշն է, մեր սեփական օրինակով չենք սովորում, կլինի ուրիշների օրինակով, այս պատերազմի ժամանակ էլ չսովորեցինք, որ լրատվական դաշտի պատերազմը շատ ժամանակ ավելի ուժեղ է հարվածում, կամ թե իսկական բան, 21-րդ դարում արդեն այդ պատերազմը, դե հիմա նայեք, տեսեք, ամենահասարակ բանը, ինչքանով ենք մենք պատրաստ եղել, ինչքան ենք գիտակցել, որ մեր միասնականությունը մեր ազգային խնդիրների համար մեզ պետք է օգնի, որ մենք բոլոր դաշտերում անենք, դիվանագիտական, լրատվական, տնտեսական և այլն, լավ, երբ որ հասկանում էին, որ բոլորը խոսում էին, որ եթե սենց գործընթացներ սկսվի, սանկցիաներ կընդունվեն, սանկցիաներ կընդունվեն, սանկցիաներ կընդունվեն, մենք ինչքանով ենք օգտակար ծառայել մեր հայրենակիցներին, օրինակ բարձրաձայնելու, որ ժողովուրդ, եթե մնաք այդ կամ ձեր եղած ակտիվները պահեք այդ երկրներում, կարող է սանկցիաների պատճառով դրանցից չօգտվեք, միգուցե տեղափոխեք այդ ամեն ինչը հայկական բանկային համակարգ և ձեր համար դա հասանելի լինի։ Չգիտեմ, մոտեցումա, չէ, մի հատ առաջարկա, որը կարելի է մշակելու անել, բայց մենք չենք պատրաստվել ընդհանուր այդ մոտեցումը, լավ, մեր տնտեսությունը ինչքան ենք պատրաստվել, ամբողջովին ես երկու տարի ամեն ինչ անում ենք, որ ետմը, ամեն ինչի մասին, հիմա դրա համար ասում, դե ուրեմն պետություն չկա, չէ, պետական կառույցների խնդիրը չի ձևավորում, թե գնահատում ես, պետությունը կա, թե չկա, սարանից էլ եկել այս ամենա հետևանքները, այն ինչին, որ եկել հասել ենք, եկել են, հիմա ասենք, չգիտեմ, ում ասեմ, բոլորը խոսում են խաղաղության դարաշրջան, չգիտեմ, Խրամուրդ գյուղի 3 օր մարդկանց ապրումները, ես ուզում էի դրանից հարցնել, խաղաղության դարաշրջանից, իսկ ինչ են արել Հայաստանի պետական ինստիտուտները, բացի նրանից, որ ասենք, մի հատ, հայտարարություն, չգիտեմ, Խրամուրդ անունը չեմ լսել,
պարզապես լսել եմ, որ Սումգայիթյան դեպքերի հետ կապված ասել են հայատյատության քաղաքականությունը շարունակվում է։ Ինչի խնամոթը չի դարել CNN-ի նյութ։ Այսա ինչի պետք է բանանենք։ Հատկապես հիմա, երբ որ աշխարհը գալիս է, դու էլ տեղ ունես, չէ՞, ասես, այդ ոնց ստացվեց, ուրիշի արածը ցույց ես տալիս, էսի չես անում։ Դե գոնե այդ իմաստով արեք, որ հետո վաղը, եթե կարողանաք մի տեղ ունենաք, խոսեք։ Չէ՞ որ մեր երեսով ինչն են շատ ժամանակ տալիս։ Վաղ ես ինչ են սենց արել։ Ասում են, չի կարա երկրորդ հայկական պետությունը ստեղծվի։ Լսել եք գոնե մի հատ փաստար, որ շուրջան ասեն, կներեք էլ այս ոնց է ստացվել, որ թուրք ազգը կարա երեք տեղ ինքնորոշվի։ Ասում եք, տենց է, եթե մի ազգ է երկու պետություն, ուրեմն Ադրբեջանում էլ ինքնորոշվի, եթե տենց է, մի հատ էլ Կիպրոսում է ինքնորոշվի։ Մենք ասենք, ինչի՞ էս փաստարկները մենք չենք լսում։ Առնվազն այն իմաստով խոսալու, որտեղ դու ունես արգումենտներ ասել։ Դա դիվանագիտության թույլ ուժի մասին է խոսում։ Դա ազգային նպատակներից զուրկ բնակչության մասին է խոսում, որը չի պահանջել գա այնպիսի ազգային կառավարություն, որը այդ խնդիրների դրա մասին է խոսում։ Այսինքն բնակչության և թույլ դիվանագիտություն, որ ասում եք, երկու կոմպոնենտ ունի։ Ունենք դիվանագետներ, որ դա կարողան անեն, ունենք։ Քիչ են անում, քաղաքական պատվեր չկա։ Հիմա երբ որ ձեզ խնդիրը գալիս է, դիվանագիտությունը ուժեղ կլինի, երբ որ քաղաքական պատվերը լինի, որ ուժեղ բանը։ Բանակ ունենաս ուժեղ, երբ որ լինի վերևից քաղաքական պատվեր, որ բանակը պետք է ուժեղանա։ Մենք ոթ ասում են, բանակ ուժեղանա, բայց բանակի ուժեղության շրջանակներում չենք նկատում որևէ գործողություն, որով հասկանալ լինի, որ այս պետությունը իր ավելի մեծ ռեսուրսներ պետք է ներդնի այդ բանակի ուժեղացման համար։ Այսինքն գանք այն եզրահանգման, որ իսկապես բնակչության մեծ մասը համաձայն է ղեկավարների որոշումների, քայլերի, այդ գործողների մեծ ղեկավար ընկալումը մի քիչ այլ պատկերացում է իմ համար տալիս, որովհետև ասենք ղեկավար կլիներ, եթե ունենային, ասենք, չգիտեմ, մեծամասնության, դա էլ է խնդիր, արժեքային դաշտում, բայց ունեն ընդամենը 1/4-ի ժանդակումը, ինչ նշանակում է, օրենքներն ենք այդպես գրել, որ այդպես է իշխանությունը ձևավորվել։ Բայց մեծամասնություն չունենք, մեծամասնությունը ընդհանրապես երկրի հանդեպ որևէ կարծիք չի էլ արտահայտել։ Հիմա այս խնդիրներից եթե վերցնեմ, երբ որ ասում են անայինը, դա այն հասկացել ընտրությունների ժամանակ։ Հենց դրա համար են իրենց քվեարկել, թե որ ուրիշը չգա։ Հիմա ես չգիտեմ, եթե ուրիշը չգալու պատճառով է եղել, ապա ստացել եք այն, ինչ որ ուզել եք։ Եթե հենց դրա համար եք քվեարկել, ապա ձեր ընտրությունը ո՞րն է, որ Հայաստանը դարձնենք վիլայետ թուրքական։ Չէ՞ որ մարդիկ այսօրվա դրությամբ չեն էլ համաչում դրա մասին։ Արդյունքները երբ պիտի Երևանին իսկապես ինչի համար եղան այս ընտրությունները։ Դեև երբ որ ամեն մարդ իր համար կասի, դրա համար չեմ ընտրում։ Նայեք, իմ սեփական օրինակով բերեմ, այն մարդկանցից եմ եղել, որ ժամանակին նույնիսկ հասարակական գործունեության մեջ շատ եմ օժանդակել Հայաստանի եվրոպական ինտեգրման և շատ ծրագրեր արել արևելյան գործընկերացի քաղաքացիական հասարակություն, նույնիսկ եղել եմ այդ կառույցի 4-րդ խմբի people to people ամարտումը ղեկավարը 1 տարի եւ այն հազարավոր ծրագրեր եւ բաներ։ Բայց երբ որ եղավ այն իրավիճակ, երբ որ 2013 թվականին Եվրոմիությունը առաջի անգամ թողեց Հայաստանին այն կացության մեջ, որ Հայաստանը գործընթացի իր շրջանակներում հասկացա, որ ինքը պետք է շատ արագ շրջվի արևելյան գործընկերության ասոցիացիան համաձայնագրից այլ ճանապարհով գնա, ես ամենաառաջին մեծ քննադատն եմ դարը եվրոպական կառույցներին, ասելով, որ դուք թողեցիք մենակ։ Երբ որ նախկին ընտրությունները եղել են 2018 թվականի դեկտեմբերին, հա, եղել եմ այն մարդկանցից մեկը, որոնց հետո ամենաշատն եմ երևի քննադատել կառուցողական իմաստով, թե ես ինչ եք անում, դուք մեզ այլ բաներ եք խոստացել, որովհետև ընտրել եմ, ես իմ քվեի պահանջի հետևից եմ գնացել։ Հիմա այստեղ գալու է խնդիրը, եթե ունենք հասարակություն, որտեղ չկա գիտակցում, թե ընտրությունը ինչ է, դրանով այլ տեղից պետք է սկսենք աշխատել։ Բայց եթե կա, ուրեմն այդ հասարակությունը պահանջատեր պետք է դառնա, 670,000 հենց այն անում, ինչ որ ինչին դուք հավատացել եք ու քվեարկել եք,
Իսկ մնացածի մասին ինչ ասեմ, ատեից է դառնալու, մինչև գա հասունանը, այլ պարագայում ոչ մի պահանջատ իրական խնդիր, եթե հասարակությունում չի աճում։ Մեր ես ասում պարզապես տարածքի և բնակչության, որը վճարում է հարկեր, նույնիսկ չի պահանջում, որ ինքը դա վճարա ծառայություն է, չէ՞, որ ես վճարել եմ անվտանգության համար, վճարել եմ կրթության համար, վճարել եմ առողջապահության համար, վճարել եմ այս բաների համար։ Եթե չենք պահանջելու այդ ամեն ինչի ծառայությունը, ի՞նչ։ Խրամորդից խոսեցիք, կուզեի դրա մասին մի քիչ ավելի շատ խոսենք։ Այս պահին դուք ասացիք, որ պիտի լիներ լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, ամեն դեպքում CNN-ով անգամ պիտի սրա մասին խոսեին։ Իրականում բացի դրանից այս պահին տեղի բնակչությունը ինչի կարիք ունի և ինչով պիտի օգնել։ Արցախի բնակչությունը այսօր կարիք ունի վերականգնման համահայկական էմպաթիայի աստիճանին, որտեղ աշխարհի բոլոր հայրը ասել են արցախցիներ, մենք ձեր կողքին ենք, ամեն օր այդ խնդիրները բարձրացնել գործողություններով, ցույց տալ, որ այդտեղ ձեր ապրելը անիմաստ չի լինելու, գալու ենք, ավելանալու ենք, ձեր կողքն ենք լինելու, ներդրումներ ենք անելու, ամեն ինչ ընդունելու ենք, որ ձեր այդ անվտանգությունը նաև ավելանա քննակով։ Եթե մենք մինչև 2030 թվականը չկարողանանք հասնել 200,000 Արցախի, մենք անվտանգությունն ենք խալխլելու։ Բայց Արցախը կորցնելուց ինձանից լավ գիտեք, Հայաստանի պետականության վերջերն ենք շրջելու։ Այդ խնդիրն է դրած Հայաստանի նույն անվտանգության և Հայաստանի պետականության պահպանման, պետք է Արցախը պահենք։ Այդ խնամորցիների համար պետք է նենց հլնի, որ մի տեղ Ադրբեջանը փոշմանի։ Դե ցավոք սրտի նենց է, որ մեր ճշնամին հասկանում է մենակ ուժի լեզուն։ նախկինում էլ, երբ որ եղել է որևէ իրանց կոմից սադրանք, եթե համարժեք պատասխան ստացա մի բան էլ ավել, մի հիշոր ժամանակահատված էլ ոչ մի բան տեղի չի ունեցել, երբ որ չի ստացվել երես է առել։ Մենք եթե մի տեղ չլինի համապատասխան արժեքի, հզորության որևէ մի ձև պատասխան, որը ցավացնի, հաջորդ օրն էլ անելու, էլի անելու, խրամորդում չի անելու, դե անելու, կամ մյուսօրը Գեղարքունիքում անելու, մյուսօրը գալու Շորնուխում անելու։ Այսինքն հիշոր մեկը ասել է, որ Ադրբեջանը իրան թողելու է, որ դուք հանգիստ ապրեք, պետք է որ ասում եք պետ չի խաբել, ժորդին ժորդ ջան, միակ կողմանի խաղաղություն չի լինում, այն մյուս կողմը նպատակներ ունի, որի մասին ազնիվ ասել է 30 տարի, ոչ միայն 30 տարի, մի բան էլ կարող է ավել պատմական իմաստով, եթե գնանք հասնենք, մարդիկ դրոշ են հորինել Զանգեզուրի իրանց, երկիր են հորինել, կառավարություն են նույնիսկ նշանակել, լսել ենք, որ ասեն լավ այսքանը հանեցինք, լավ Սյունիքը հայկական է, շորսս բան լսել ենք Ադրբեջանից կամ Թուրքիայից, եվ այլ ինչի համար ենք բանանում, նույն ընկել ենք հայ-թուրքական հարաբերությունների իմաստով, Թուրքիայի նպատակներից մեկը միշտ էլ եղել է Շիրակի մարզը, ոչ թե Սյունիքը։ Սյունիքը ինքը արդեն համարում է, որ այսպես թե այնպես իրենք ինչ-որ տնտեսական էքսպանսիայով կանեսա, երկաթգիծը կբացվի, ճանապարհը կբացվի, ու մի բան կան, և դրա մասին մեկ անգամ չեմ ասել, հատուկ էլ սադրանք կգործեն, այդ նույն երկաթգծով անցնելու ժամանակ կգտնեն հատուկ ծառայություններից իրանցից մարդիկ, ոնց ես մի պատերազմի ժամանակին ներթափանցել և թիկունքից աշխարհ, եթե կներթափանցեն, մի քանի հատ քարով կխփեն ընդեղ, կներկայացնեն դա ոնց որ թե հայ ազգայնականներին արեցին, հետո փորձեն ամեն ինչը նաև ուժով այդտեղ մտնեն։ Առաջի անգամ չեն անում նմանատիպ արելը, Թուրքիան Սիրիայում ոնց արել, բայց Թուրքիայի նպատակը այսօր ադրությամբ Շիրակի մարզի Իրանով անելն է, Բաթումը արելա, հիմա էս մասով անելու, Գյումրին էլ վեսնի, ես անի, միջերց ասեմ արևմուտքն էլ է, եթե տենց նայինք, ավել շատ նպատակ, արևմուտքը այս ինչ-որ կատարվում է Ուկրաինայում և Ռուսաստանում, իր վարկագծով ինչ ցույց տվեց, մտահոգա Ուկրաինայով, իրանց թիրախը Ռուսաստանն է, չէ, նայք ասենք մտահոգ մարդ Ուկրաինայով, օրինակ Անգլիայի վարչապետը ասենք վերցնում ենք, կասի մենք կօգնենք, որ Ուկրաինան վերականգնի իր ամեն ինչը, եւ բայց ինքը ինչ ասում, մենք պայքարելու ենք միջև Ռուսաստանի տնտեսությունը վերանալ, այն մնացածները ով խոսում են, նույնը դրա մասին են խոսում, Ռուսաստանի մասին են խոսում, ասում են, այն հաստատ այդ է դառը, հա, որ պարզում է
Վայ, գիտեք, կարելի է զենք տալ պատերազմի ժամանակ։ Բա Հայաստանին խիչ տվեցիք։ Հայաստանի վրա էին հարձակվել։ Բա ինչի՞ էիք Ադրբեջան ուղարկում այդքան զինվորներ։ Ամեն ինչ տանում էին նրան, որ ի վերջո Հայաստանը այնպիսի իրավիճակում հայտնվի, որ Թուրքիայի կողմից առաջարկը, որ նոր հարաբերություններ սկսվեն, ամեն դեպքում հիմք ստեղծվի դրա համար։ Կարա դա լինի, կարա ուրիշ բան։ Որովհետև հարաբերությունների սկսումից հետո արդեն ողջունում էր Արևմուտքը։ Հա, միանգամից ողջունում եմ բաները մոռանալով, նույն Ադրբեջանի հանդեպել ոչ մի սանկցիա։ Այլ չասած, որ ընդհանրապես լավ, ձեր աչքի առջև ասում եք, մեր համար պատմական ազգային հոգևոր արժեքները արժեք են եւ այլն եւ այլն։ Բայց այդքան եկեղեցիներ են հիմա ամենուր վերածվում։ Ինչն է եվրոպական բանում թուլությունը։ Գումար չունեն, տոմս առնեն, իրենց դիվանագետին ուղարկեն, Երևան, Երևանից ուղարկեն Ստեփանակերտ, որ մի հատ նայեն, տեսնեն ինչ չրա կատարվում, դե։ Թե ուզել են Ռուսաստանն ասել է ներս չեմ թողել։ Այդ ոնց է ստացվում, Ֆրանսիայի նախագահի թեկնածուն կարողանում է գնա հասնի Ստեփանակերտ, Ֆրանսիայի համանախագահը չի կարող հասնի։ Ուզում ասեմ, այդ ամեն ինչը պարզապես մի բան ցույց տվեց, որ պայքարը այնտեղ գնում է Ռուսաստանի դեմ, ոչ թե հանուն Ուկրաինայի։ Իսկ 44-օրի ժամանակ պայքարի ինչի համար էր։ Այս տարածաշրջանում Ռուսաստանի դիրքերը թուլացնելու։ Հիմա Ռուսաստանը մի քանի խաղատախտակների վրա է խաղում։ Ըստ ձեզ որևէ տեղ պարտություն կլինի։ Եթե մենակ ամնալու բան չանալու։ Նայք, առաջինս ասեմ, այն ինչ որ այսօր կատարվում է աշխարհում, վերելու է այնպիսի փոփոխություններ, որ ոչ թե շահողներ են ելնելու, այն որ ստատուս քվոներ են լինելու, ով ինչքանով որ կարողանան, հատկապես մեր տարածաշրջանում։ Այս ամենից մենք ինչ որ շահելու բան կարանք ունենանք։ Կարանք ունենանք, եթե խելոք լինենք։ Զարգտանք, օրինակ, ֆանտաստիկ բանկային համակարգ ձևավորելու, որտեղ օգնենք մեր դաշնակիցներին, որոնք եթե կունենակ այսպես մի հատ համակարգի խնդիր, կարակ մեր բանկային համակարգից օգտվենք։ Ճիշտ տեղակատվական պատերազմի մեջ մասնակցենք, ցույց տանք մեր ճշնամիների իրական պատկերն ու բանը։ Կարողանանք ամրագրենք, որ նաև նմանատիպ բաներ ագրեսիաներ երբոր լինում են, որ եթե կընդունում եք, որ, չգիտեմ, ուրիշ տեղ եղել է ագրեսիա, ուրեմն ստեղ ով ագրեսիան արել։ Ուրա սանկցիաները։ Դա պետք է գիտակցենք, որ օրինակ հիմա տնտեսական մեծ մոդելային փոփոխություններ է լինելու, որ կարողանան ԵՀԻ-ն համակարգերը էլ չեն աշխատելու։ Այդտեղ մենք մեր ներքին տնտեսությունը ոնց ենք փոխելու, որ կարողանանք շահող դուրս գանք։ Ի վերջո մեր ամեն ինչը կապված է ԵԱՏՄ-ի հետ։ Միգուցե պետք է ամեն ինչ անել, որ մեր հայրենակիցների ներգաղթ ապահովել, ցույց տալու, որ ցանկացած պարագայում աշխարհի ամեն կետում ապրող հայը ամենաանվտանգը իր երկրում է լինելու։ Միգուցե դա լինելու աշխարհի փոփոխությունները վերելու, որ ոչ մի թե կյանքը լավ չի լինելու։ Եթե նույնիսկ գնացել եք լավ կյանքի համար, այդպես ասած, անվտանգ եւ բարեկեցիկ համար կյանքի համար, այսօրվա դրությամբ աշխարհը փոխվելանից, որ պատերազմը քեզ ցանկացած կետում կարա գահացնի։ Եթե տենց է, գոնե հպարտությամբ ապրի հայրենիքի համար, այ ոչ թե ասենք այլ երկրներում, այլ տեղերում։ Եթե նայենք, կարելի է շատ բան անել, բայց դրա համար պետք է լինի մի հատ ազգային նպատակ։ Եթե այդ ազգային նպատակը մեր առջև չեն դրել, ինչ պետք է լինի։ Դե որոշել ենք դառնանք ինչ-որ մի բան, որտեղ պարզվեց, որ հենց այս օրադրությամբ լավագույն երեսի բացման խնդիրների հարցներ, ով ով է եւ ինչ նպատակներ, ինչ արժեքներ, ինչ որևէ բաների մասին է խոսք։ Աշխարհը քաղաքական շահերի մեջ մնացել է մենակ 4 ուժային խնդիրներ։ Այդ նույն Ռուսաստանին, որ այսօր ամեն ձևի Եվրոմիությունի շուրջ ճնշումների է գործադրել, բայց ո՞նց է Գազպրոմի հետ բան արեք ոտան, որ կարա գազային ու ամենայն ու գնա Եվրոպա, Ուկրաինայով։ Դա ասենք հիմա այս, չգիտեմ, նորից են ասում, եթե կարելի էր պաստորեն զենք կերարել, եթե կարելի էր այս բան անել, ասում են կարելի է, այլ է, ասենք ամբողջ ժամանակ ասում են, վայ, ոնց անում ես բանը, ահաբեկիշները, նայոմնիկները գալիս են, կռվում են, նայոմնիկները գալիս, կռվում են, իսկ հիմա իրանք են կոչանում, ասում են, դե գիտեք ինչ, եթե ուզում եք գնաք օգնեք Ուկրաինային, գնացեք։
Այդ ասենք այդ ժամանակ դուք ում ասացիք ով էր ճիշտ։ Բայց ինչի էիք մեր բան անում ամեն անգամ կպնում, թե ես ինչից տեղից կամ դեից մարդիկ եկան ինչ-որ միտեղ եղվելու։ Մենք պետք է պարզապես նորից փորձենք վերագտնենք մեր ազգային զարթունքը, մեր ազգային մեր, երբ որ նույն ձևի աշխարհի դեմ մենակ ենք։ Արցախյան շարժման սկիզբը, երբ որ գալիս էր, այդ մեր ազգային զարթունքի խնդիրների մեջ մենք մենակ ենք։ Ռուսաստանը համար մեր մեջքից են խփում, չգիտեմ Գարբաչովի ասածներով, հա, մնացած բոլոր տեղերի խնդիրները արևմուտքն էլ ժամանակ մեզ թվում էր, թե մեր կողմն է եղել, բայց իրականում պարզվեց, որ էլի սովետական միությանը դեմ ժամանակի հատված էր հետաքրում։ Հենց որ սովետական միությունը գնաց, նրանից հետո էլ իրանց համար դարավ էլի նավթուգազը ամենակարևոր արժեքը։ Դեպի ասենք հիմա մենք է պետք է այս ամեն ինչ իմանալով հասկանանք ինչի վրա զարգտանք։ Աշխարհային այս փոփոխությունների ժամանակ իսկ միգուցե պետք է գյուտ անել այնպիսի մի հատ բան օրինել, որով աշխարհին ավելի հետաքրի, քան մնացած բաները։ Անելու համար ինչ է մեզ պետք, մեր բոլոր ռեսուրսները միացնել։ Մեր բոլոր ռեսուրսները երբ կարանք միացնենք, որ ազգային միասնականություն ունենանք։ Այմա ամեն մի անգամ մեկը, որ մի խոսք ասում է ու փորձում է մի թեթև գոնը պիտակավորել կողքի հային, պետք է դրա մասին մտածի։ Հատկապես, ասեմ, լավ, բնության օրենքները, մանը արդեն ասում է Սոկրատը, Սոկրատի ասած, ցանկանում ես մի բան փոխել, նորը առաջարկի։ Հնի մեջ մնալով, միայն հնում ես մնալու և ոչ մի նոր բան չի լինելու։ Իսպանիայի օրինակը վերցեք, ոնց են կարացել հասարակությունով դեպի ապագա գնալ, մնացած տեղերը։ Այսօրվա դրությամբ իմ խնդիրը նայա դառնում, որ մենք եղած մեր եղած ռեսուրսների շրջանակներում իրար հանդեպ միայն ատելություն ենք բերել։ Բաժանորը ես գծերի մեջ, ես բաժանումների մեջ մենակ ճշնամին է հաղթելու։ Երբ որ ասում ենք ով ապան, բոլորն էլ կորցնելու են, հիմա մենք ինչքան կորցնենք։ Կարամ չտենցանել, բոլորի համար վատանելու, հա, վատանել։ Շահելու են նրանք, ովքեր որ զենք են արտադրում, հիմա ինչ ասում։ Այս կոնֆլիկտը ինչ-որ պահի կհասնի մեր տարածաշրջան։ Արդեն հասել է։ Եթե գոնը մի հատ հայի քթից արուն եկավ, չի ասում ես։ Եթե մրցակցությունը դիվանագիտական աշխարհում Ադրբեջանի վարկագիծը և Հայաստանի վարկագիծը, չի ասել ես թե։ Անպայման ռում պետք է մեր գլխին ընկնի։ Տնտեսական հետևանքներն անպայման ունենալու ենք, արդեն ատեղ ասել։ Մեր հայրենակիցների իմաստով, որ կարային գումարներ աշխատեին այստեղ ուղարկեին, ծանրացել է, այլ չասած, որ մեր ամբողջ այստեղի արտադրանքի առևտուրը ՀԱՏՄ-ի հետ էր, էլ են թափը չունենալու, հետևանք ունենք, ունենք, այլ հարց է նա, ինչի հետևանք։ Իսկ ռազմական առումով, պարոն Պողոսյան։ Նաև, իսկ ով ասում, որ դա չի։ Արդյոք խրամորթը պատճառ կդառնա, որպեսի թշնամին ակտիվանա այս ժամանակակից։ Միայն խրամորթը չի դառնալու, էլի ենք տեսնելու տենց բան։ Թշնամին իր գործ անում է, իր դեմին նպատակ նպատակ անում է։ Առաջ օրը կրակեց, ընդամենը, եթե նայեք մի շաբաթվա մեջ, կրակել է, ասեցին, ես ինչ լավ բան չի, հաջորդ օրը եկավ, զենքը պահեց, մենակ խոսքով ասեց, երրորդ օրը բարձախոսով ասեց, չորրորդ օրն է բերավ մուղամը միացրեց։ Ճնշման գործի կակազմը իրանց մոտ հա լինելու է։ Մյուս օրը մի տեղ անորից հորինելու, այն անելու, ինչքան այդ պատերազմը այնտեղ ձգվի, այնքան ինքը բան անել։ Այնպես որ մենք արդեն այդ բանի մեջ ենք։ Իսկ սա բերելու է աշխարհում այն նոր բաժանարար գծերի շարժման, որ դու պետք է ընտրություններ անես։ Լավ թե վատ, հիմա այսօրվա դրությամբ սա ցավ նրա մեջ է, որ մենք ազգային ընտրություն ենք անելու, թե մեկը մեր տեղը ընտրելու է։ Ցավալին նա չի լինելու, թե որ սցենարով են գնալու, եթե դա լինի մեր ազգային գիտակցված, ազգային բոլորիս համատեղ ընտրություն։ Կարանք ասենք, այ ուզում ենք հասնենք մեր այս հայրենիքի ձևավորմանը, որին այս սենց ենք գնալու, հա, բայց միասին են գնալու, թե պարզապես էլի հերթական անգամ մենք սա օրը իրար դեմ բզկտելու ենք, իրար միս ուտենք, իրար չգիտեմ ինչ ասենք, ինչ ասենք, ինչ ասենք, ուրիշն էլ գալու ասի, չէ տղեկ ջան, դուք ինձ այստեղ եք պետք գրանցեք։ Հիմա ո՞րն ենք անելու։ Դե դրա համար դուր պետք է բացես քննարկման, իսկ մեր դռները փակվում են։ Որ ինստիտուտները ունենք, որ պետք է քննարկում անեն, որ դառնա ազգային, փակա։ Ասենք այդ ժամանակ ինչ ենք անում։ Ժողովրդի հետ չկա երկխոսություն։ Ոչ մի կոմից չկա։
մի կամ պարզապես որոշել է, որ ինքը ընտրվել է, դրա համար չգիտեմ որտեղից իրենց ինչ-որ մանդատ են տվել, դրա համար ասում է, այդ բոլոր մարդիկ, ովքեր կվերկեն, իրենք պետք է ասեն, դրա համար են տվել, թե չէ։ Որովհետև այդ նույն նախադասությունը ասելան, որ ընտրելու, գիտեք այդ ինչ այն ինչ ասնում, սովետական միության ժամանակ տենց արդեն մնացա, ոնց երեխա ու մեջ տպավել է, երեխա ժամանակ լսել եմ այդպես ասած մեծերի խոսակցությունը, որոնք այն ժամանակ այդ կոմսոմոլի ինչ-որ դեմքեր էին, ամենակամ ասում է, գիտես չէ մեր ժողովներին ոնց ասում է, որ ինչ-որ բան ես ուզում ասած լնես, միջև հետ գալս ես տենց ինչ-որ ելույթի մեջ մեկը ասում ես, ինչպես ասել է Վլադիմիր Վլադիմիրովիչ Լենինը, իր աշխատությունների այն 100 քանի հատորյակի, չգիտեմ, 96-րդ հատորում 18-րդ էջի S կետի վրա, սենց ինչ-որ մի բան, ինչը որ քեզ է բանա, հետ բնական է, ոչ մեկ չէր հետևում, ոչ մեկ չէր գնում, ոչ մեկ չէր ստուգում, ասել է, թե չի ասել, այն նմանատիպ մի բան է, այն դարել է, որ այդ նախընտրական ծրագրի մեջ, որ վերցնում եք, կարդում եք, կամ ժորժան, ինչ-որ բանով, դա եք ասե, թե խոսքին եք հավատացը, եթե չէ, ամեն անգամ ձեզ ասելու են, նույն ձևի դարել է միած սիրելի նախադասություն, մեր կառավարության ծրագրում է նշված, ձեր կառավարության ծրագրում նշված է Միսկի խմբի համանախագաներ և 3 հայտնի սկզբունքները, ուր են կոչերը, ով է խոսում, որ այս բանը ուժի կերառումը պետք է պատժվի, ովա խոսում, որ տարածքային ամբողջականությունը դա նաև Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է, որը պետք է վերականգնվի, որտեղ են այդ խոսակցությունը, Արցախյան շարժման 34-րդ տարեդարձին խոսքը նես չկառուցվեց, որ այդ ինքնորոշման իրավունքի խնդիրը մեկնումեկը գիտակցի և հասկանա, այս է ամբողջ խնդիրը, որ մենք ցանկացած գաղափար պետք է դրանք, որ ոչ թե պետք է ասենք, այ գիտեք մեր օրակարգում ինչ-որ մեկի անկախությունը ճանաչել չճանաչելը դրված չի, այ աշխարհին այդ հնչեցնելու մոտեցումը պետք է սկսվեր Արցախի ճանաչման գործընթացից, որ միջև այդ իրավունքը Արցախում չիրականացման շրջանակները Հայաստանի իրավունքակարգերում չի պարել ուրիշներին, որտեվ սա է մեր ազգայինը, էլի նույն նախադասությունը բովանդակային իմաստով, բայց դու անպայման ամեն ինչ անում ես, որ Արցախ բառը մեջը լինի, որ Արցախի անկախության ճանաչման խնդիրը լինի, որ պետք է խոսանք, իսկ մենք նայում ենք, կես ասում են դե Միսկի խումբը մեռավ, մյուս ասում ասենց եղավ, մյուս այս բանը եղած, մեկը Ադրբեջանի ասածով առաջ գնում, Արցախի մասին չխոսալով միայն միայն սպասարկելու ենք Ադրբեջանի շահը, որ Արցախը խնդիրը այլևս չկա, նայեք Ալիևը, երբ որ նույն Պուտինի հետ հանդիպում խոսում է, չէ՞, ամեն բառը չափված գրածի մեջ է այն աստիճանի, որ ինքը երբևէ ոչ Ղարաբաղը օգտագործում, ոչ փորձում է, տարածաշրջանային արճակատումներ և այլն, Հայաստանի հետ իշխոր չի տարանջատում, որտեղ իր համար խնդիրը ընդհանրապես նեցա, որ ինքը ամբողջովին իր հարցեր, Պուտինը պետք է ասի Ղարաբաղ բառը, մեկ-մեկ ավելի շատ ասում, քան ասենք մեր իշխանությունները, դե հիմա ասենք ինչ ենք մենք այս պարագայում բան անելու, եվ այստեղ գալու խնդիրը, թե մենք երբ կհասկանանք, օրինակ դասեր քաղելու տեսակետից այն ինչ որ այսօր կատարվում է, օգուտների մասին միասնական որոշում անելուց, ծանր որոշումներ ընդունելուց, բայց ապագայում երկարատև, միգուցե կարճաժամկետ իմաստով շատ ծանր, բայց երկարաժամկետ իմաստով արդյունքի բերող որոշումներ ընդունելու ենք, որոնք կարող են շատ ոչ պոպուլյար լինեն, սիրուն էլ չհնչեն, բայց այլևս աշխարհն է փոխվել, պետք է գնալ այդ ազգային և մեր տարածաշրջանում դա լինել, նոր կանոններով պիտի սկսել, դե պետք է այդ կանոններին գիտակցել ու անել, այդ ստեղ գալ, այլ պարագայում նույնս եմ ասում, որևէ դրական բան չինելու և միայն դառնալու է, որ սպասարկվելու է ճշնամիների շահը, ոչ թե մեր, շնորհակալ եմ շատ, Թարմ ուղեղովներ մեր եթերում, հարգելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, այսօր առաջին խոսափողի մոտ էր մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը, տեղավարում աշխատեց Մոնիկա Մամյանը, կհանդիպենք։